Իրավիճակի ձեր գնահատականը։ Շնորհակալություն, պարոն վարչապետ, նախ տեղեկացնեմ, որ 3 օրվա ամբողջ օրվա ընթացքում արձանագրվել են նոր 263 դեպք, ընդհանուր կատարված 1993 հետազոտություններից, այսինքն գնահատելով և համեմատելով նախորդ 2-3 շաբաթների իրավիճակը, կարող ենք հանգել, որ ունենք իրավիճակի կայունացում և դրան նախորդող անկման միտումը, կարծես թե դադարել է, առնվազն իմ նշած 2-3 շաբաթվա համար։ Սակայն բուժօգնության կազմակերպման մասով իրավիճակը կրկին մնում է թեթև և ավելի քան կառավարելի, այսինքն այդ մասով որևէ խնդիր չունենք։ Եվ հաշվի առնելով այն տնտեսական ակտիվությունը և ընդհանրապես ազգաբնակության շարժունակությունը, այդ թվում Հայաստան վերադարձող քաղաքացիների թիվը, ես կարծում եմ, որ շատ դժվար է լինելու մեր օրական այսքան արձանագրվող դեպքերից ավելի ցածր դեպքեր ունենալը, եթե իմ ասած իրավիճակը պահպանվի, և կարծես թե մեր որոշումը այնպիսին է, որ այդ իրավիճակը պահպանվելու է։ Հետևաբար պետք է սպասենք և ակնկալենք, որ կտրուկ անկումներ, եթե նույնիսկ անկումը լինի, մենք դժվար թե կարողանանք արձանագրել, սակայն առնվազն այս վիճակում և նման կառավարելիության վիճակում պահպանելու համար գոնե դրված կանոնները և դեռ առկա սահմանապակումները պետք է պահպանենք։ Շնորհակալություն, իրականում գիտեք, կայունություն ասածը հարաբերական է, որովհետև այդ կայունությունը ցանկացած պահի կարող է փոխվել և դառնալ անկայունություն, որովհետև ինձ թվում է մենք ընդհանուր առմամբ և հանրությունը ավելորդ ոգևորությամբ ենք արձագանքում թվերի նախընթաց անկմանը, իհարկե մեր թվերը ավելի քան կրկնակի միջին օրական թվերը հուլիսի հետ համատած նվազել են, բայց եթե մենք ճիշտ չարձագանքենք իրավիճակին, մենք արագ կվերադառնանք էլի հուլիսյան իրավիճակին, հուլիսի 6-ի կորոնավիրուսի հետ կապված, և այստեղ ես ուզում եմ կրկին արձանագրել հետևյալը։ Այո, մենք, և մեր քաղաքականությունը եղել է դա, որ մենք ասել ենք, որ որևէ քաղաքացի առանց բուժ օգնության պետք է չմնա, և մենք դա փառք Աստծո կարողացել ենք ապահովել, և կապահովենք առնվազն այն ծավալների պարագայում, ինչ մենք ունեինք հուլիսի սկզբին, բայց մենք գիտենք, որ պարտադիր կարգով 100 նոր դեպքերից 2-3 մահվան պարտադիր դեպք ենք ունենալու, պարտադիր, այսինքն սա Հայաստանի խնդիր չի, ամբողջ աշխարհում է այդպես, և հետևաբար մեր ընկալումը շարունակ մնում է նույնը, ոչ մի քաղաքացի առանց բուժօգնության չի մնա, բայց հարցը այն է, որ մեր քաղաքացիները պետք է ճանք գործադրեն, որպեսզի չվարակվեն կորոնավիրուսով, հակառակ դեպքում իհարկե նաև վարչական լծակները պետք է օգտագործվեն, նաև ոստիկանությունը պետք է շատ ակտիվ ջանքեր գործադրի, որպեսզի դիմակի կրման կանոնների չպահպանման դեպքերը պատշաճ արձանագրվեն և վարչական արձանագրում ստանան, բայց կրկին և կրկին իմ արձանագրումը մնում է նույնը, որ անհատական պատասխանատվությունը կորոնավիրուսի դեմ պայքարի ամենա արդյունավետ միջոցն է, և իմ տպավորությունն այն է, որ մենք անհատական պատասխանատվության մակարդակում մեր զգոնությունը պահանջվածից և իրատեսականից մի փոքր ավելի ենք թուլացրել։ Այնպես որ իմ կոչն է մեր հայրենակիցներին առավելագույնս պահպանել ՀԿ-համաճարակային կանոնները և հատկապես այդ տեղառանցքային նշանակություն ունի դիմակի կրման պայմանների պահպանումը։ Ընդ որում մի իրավիճակում, երբ որ դիմակի կրման պայմանները բավականին մեղմացվել են, հաշվի առնելով նաև իրավիճակը, հաշվի առնելով նաև քաղաքացիների ցանկությունները, բայց թուլացվել են, որպեսզի մնացած հատվածով դիմակի կրման պայմանները և որակը ավելի բարձրանա։ Այնպես որ ես մեր հարցը, իրավիճակը շարունակում եմ համարել խնդրահարույց։ Համեցեք, պարոն Թուրսյան։
Պարոն վարչապետ, մի բան էլ ավելացնեմ քաղաքացիներից զատ տնտեսվարողների պատասխանատվության մասով։ Եթե հիշում ենք, մենք մի քանի կառավարության իստ առաջ խոսեցինք նրա մասին, որ մենք պրոակտիվ գնում եւ տեստավորումներ ենք անում։ Ես մի հետաքրքիր վիճակագրություն եմ ուզում ներկայացնել Լորվա մարզից, որտեղ Լորվա մարզը, հատկապես Վանաձոր քաղաքը, շարունակում էր դեպքերով ավելի բարձր լինել, քան հարաբերականորեն մյուս մարզերը եւ քաղաքները, եւ այնպես է ստացվել, որ տարբեր տեսակի հաստատություններից վերցրած գրեթե բոլոր տեղերում ունենք զրոյական դրական արդյունք, բացառությամբ տեքստիլի երկու խոշոր գործարան ֆաբրիկաներից, անունները հիմա չեմ տալիս, բայց նրանցից մեկում, օրինակ 200 նմուշից 50-ը, երկու ֆաբրիկա է, էլի նրանցից երկրորդում 200 նմուշից 50-ը դրական է եղել ասիմպտոմ։ Դա նշանակում է, որ այդ ֆաբրիկայում պարզապես կանոնները չեն պահպանվում ընդհանրապես, եւ ի տարբերություն օրինակ ունենք Հայփոստի գրասենյակ 0 դրական, բժշկական կենտրոն 0 դրական, մեկ ուրիշ կարի ֆաբրիկա էլ ունենք Վանաձոր քաղաքից դուրս, էլի 0 դրական։ Այսինքն ակնհայտ է, այնտեղ որտեղ որ կանոնները պահպանվում են, ունենք լավ արդյունքներ, եթե նույնիսկ 0-ը չի շատ փոքր թվեր, ուրիշ տեղերի համեմատել ունենք։ Իսկ որտեղ որ չեն պահպանվում, տասնյակ, որոնք հետո տեղափոխվում են իրենց տներ, տներում արդեն հավանաբար ավելի մեծ տարիքի քաղաքացիներ են վարակվում եւ ունենում ենք նաեւ ողբերգական ելքեր։ Հետևաբար կարծում եմ, որ այս մասով էլ պետք է շարունակական լինեն մեր եւ տնտեսվարողների ջանքերը։ Շնորհակալություն։ Տեսչական մարմինը այդ երկու տեքստիլ ընկերություններով թող զբաղվի, որովհետև դա արդեն նշանակում է քրոնիկ բնույթ են կրում, որովհետև նախորդ ճգնաժամից հետո, եթե էլի այդ իրավիճակը կա, սա արդեն մեծ պրոբլեմ է։ Համեցեք, պարոն ասում։ Շնորհակալ եմ, պարոն վարչապետ, ոչ միայն Վանաձոր քաղաքում գործող տեքստիլներում, այլ նաև ընդհանուր առմամբ այդ ոլորտում մենք վերահսկողական աշխատանքները շարունակում ենք, բայց մի կարևոր նրբություն կա այստեղ։ Ըստ էության մեր կողմից սահմանված կանոնները, օրինակ պարտադիր ջերմաչափում, փակ աղբամաների տեղադրում, սոցիալական հեռավորության պահպանում աշխատատեղերի միջև, դրանք պահպանվում են, եւ ամենայն հավանականությամբ այդ վարակագիրները, որոնք հայտնվում են տեքստիլ արդյունաբերության ոլորտում, շատ հնարավոր է, որ դրսից է բերվում, որովհետեւ եւ վիզուալ առումով, եւ ստուգումների պրոցեսում մենք գրեթե կներեք, բայց ստուգման արդյունքը այդ չի ցույց տալիս։ Եթե բոլոր տեղերը ստուգում են 0-ը, իրանց մոտ 50-ը, այդ նշանակում է իրանք են օջախը։ Այո, հակառակը պետք է լիներ, եթե ուրիշ տեղերից վերած լիներ, պետք է լիներ ուրիշ տեղեր 200, իրանց մոտ 50։ Եվ ես էլի հիշեցի այդ բանը, լեգենդար պազ ավտոբուսը, որի մեջ աշխատանքից գնալուց գալուց սահմանվածից կրկնակի երրակի անգամ ավել մարդիկ են նստում։ Այո, պարոն վարչապետ, բայց այստեղ ես ընդհանրապես նշեցի մեր կողմից սահմանված կանոնները թվարկեցի, որպեսզի հասկանալի լինի նաև տնտեսվարողներին եւ աշխատակիցներին, որ շատ կարեւոր է անհատական վարքագծի կանոնը, որովհետեւ բիզնեսը կարող է ապահովել այդ պահանջներն ու պայմանները, որոնք մենք սահմանել ենք, սակայն անձը իր անձնական պատասխանատվության ոլորտում, լինելով ոչ պարտաճանաչ, կարող է վարակագիր դառնալ եւ ըստ այդմ վարակել նաեւ իր կողքի աշխատողներին։ Ես եթե թույլ կտաք, կարող եմ ասել, մենք 3 ամիսների ընթացքում 3 ամիսների համեմատականով, 15 օրերի համեմատականով ընդհանուր առմամբ ինչ վիճակագրություն ունենք։ Մենք հունիս ամսվա 15 օրերի համեմատությամբ, տեսեք, հունիսին ունեցել ենք 18.2% խախտումներ ամբողջ ստուգումների մեջ, հուլիսի առաջի 15 օրյակում ունեցել ենք 5.1% խախտում, եւ օգոստոսի 15 օրյակին դա արդեն նվազեցնելով հասցվել է մինչեւ 3.6%։ Իրականում շատ կան բարեխիղճ տնտեսվարողներ եւ իրանք ամեն կերպ փորձում են պահպանել այդ կանոնները, բայց ինչպես դուք եք նշում, պարոն վարչապետ, շատ կարեւոր է անձնական պատասխանատվության հարցը, որովհետեւ այդ անձնական պատասխանատվության միջոցով միայն հնարավոր է խնդիրը կարգավորել։ Ամեն դեպքում երեկվանից էլ, երեկչի առաջի օրվանից էլ մենք լայնածավալ իրազեկման աշխատանքներ ենք իրականացրել, բացի ստուգայցերը։ Նկատի ունեմ
պարետատան կողմից սահմանված, պարետի կողմից սահմանված նոր կանոնները տարբեր ճանապարներով իրազեկել ենք բիզնեսին, որովհետև այնտեղ կանոնների փոփոխություններ կան, բարդացումներ, հեշտացումներ, նայած ինչ ուղղությամբ էլեկտրոնային փոստով, հրապարակումների միջոցով, տեղում ծանուցելով եւ ուղղորդելով, որպեսզի բիզնեսը ադապտացվի նոր կանոններին եւ թույլ չտանք թվերի աճը։